Թուրքիայի հետ կրկին ունենք դինամիկ երկխոսություն, դրական երկխոսություն, հիշում եք Երևի, որ երկու երկրների փորձագետները, գերատեսչությունները, աշխատանքներին տարել սահմանին գտնվող անցակետի ինտակառուցվածքների վիճակը գնահատելու շուրջ եւ հիմա այդ աշխատանքները տարվում են, տարվելու են Կարս-Գյումրի-Երգաթուղային անցման հետ կապված ընդհանուր ռազմավարական գնահատման ուղղությամբ եւ մեր երկխոսությունը նախև առաջ այն մասին է որ երկու երկրները պետք է հաստատեն դիվանագիտական հարաբերություններ, ծածեն սահմանները, ունենան տրանսպորտային այլ դակտյուն, եւ այլ հաղորդակցություն եւ ընդհանրապես կարգավորեն իրենց հարաբերությունները։ Նաեւ գաղտնիք չի որ Թուրքիան այս գործընթացը ողջակյուն կարពում է հայաստանի հարաբերությունների կարգավորման հետ ադրբեջանի հետ մեր գնահատմամբ սա այնքան էլ կարուսակական մտածում չի եւ մենք մեր երկխոսությունը Թուրքիայի հետ ունենք առանձ նախապայմանների ունենք կոնկրետ պայմանավորվածություններ սկզբում մասնակի սահմանը ցածելու երրորդ երկրների քաղաքացիների համար եւ Հայաստան եւ Թուրքիայի դիվանագիտական անձնագիր ունեցող քաղաքացիների համար եւ այլն կան նաեւ մի փոքր ավելի փոքր մասշտաբ եթե դուք դակ ասել համատեղ որ աշխակի նախագծեր, օրինակ Անիի մշակութային ժառանգության հետ կապված եւ այլ Անիի կամրջի հետ կապված եւ այլն, այսինքն այստեղ ուզում եմ ասել, որ եւս կա դինամիկ երկխոսություն, եւ ես ուզում եմ կտքին լավատեսություն հայտնել այն մասին, որ մենք մոտ ապագայում կունենանք նաեւ բարձր շնցած։ Սա մեծ հաշվով ես նկարագրում եմ, մի անգամ եւս ուզում շեշտել այն բանի համար, որ ն կրկին հիշատակենք արձանագրենք որ հայաստանի հանրապետության կառավարության արտաքին քաղաքական թիվ 1 առաջնահերթությունը դա հայաստանի հանրապետության շուրջ ճ խաղության կայունության ապահովումն է եւ հարեւանների հետ զարգացումը